Արևմտյան Հայաստանի պետական հեռուստականների հերթական թողարկումն է Փարեվցիզի։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը գրավիրել երբ մայրին գրագին մեջ է թեմայով կոնֆերանսին։ COP29-ն ընթրած Երևանի մեջ ակցիաները կանցկացվին հերազմակերներու անհապաղ ազատ արձակման պահանջով։ Հայեր ու դեմիրականացված ցեղասպանության թանգան ինստիտուտը հայտարարություն է տարածած։ Մետնաթանի մեջ կբացահայտվեն ցերակրագիտական նոր շերտեր։ Արման Թաթուան եւ Քեղամ Ստեփանյան Արցախին թեմի առաջնորդին հետ քննարկած են Արցախայերի իրավունքները վերաբերող հարցեր։ Գարաբրուկին տարածում նախաքաղաքի մեջ ինչ իրավիճակ է։ Անկարայի կողմեն երզնգայի հայկական պատմության աղավաղումին հերթական փորձը։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը հայ վետերաններու եւ համագիրներու ազգային ասոցիացիան, Ֆրանսիայի վետերաններու եւ դիմադրության մարտիկներու ասոցիացիան, հայրենասիրական միություններու եւ պատմական հիշողության պահպանության պատվիրակությունը UEFA-ի սպատվով կհրավիրվի մասնակցելու մերձավոր արևելքի իրավիճակին վերաբերյալ կոնֆերանսին, երբ մայրին գրագին մեջ է թեմայով։ Կոնֆերանսը կգայանա 2024 թվական 30 հոկտեմբեր ժամը 16:00-ին Անտիպ Ժուան Լեբին քաղաքի Մարդիգներու տան Պաստուր Պողոտա 12:06:00։ Կոնֆերանսը կմասնակցի Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմեն Աբրահամյան, առողջությունը կանցնի առողակարգին համաձայն։ Արցախի Հանրապետության մարդիրավունքներու պաշտպան Քեղամ Ստեփանյանի դիմադրին գրառումը 2024 թվական նոյեմբերի Ադրբեջանի մեջ կանալիք ՄԱԿ-ի կլիմայի փոխության համաժողովին ընդառաջ աշխարհի տարբեր երկրներու մեջ մեկնարկած են ակցիաներ Ադրբեջանի մեջ ապօրինաբար բախվող հերազմակերիներու եւ պատատներու անհապաղ ազատ արձակման պահանջով։ Արձագանքելով այդ ակցիաները սույն թվականի 11 հոկտեմբեր ժամը 11:00-ին կնախատեսենք ակցիաներ իրականացնել ՄԱԿ-ի Հայաստանյան Քրասենյակի, Արևելյան Հայաստանի Արտաքին Գործոց Նախարարության, Արևելյան Հայաստանի մեջ Ռուսաստանի Թաշնության, Ֆրանսական Հանրապետության եւ Ամերիկա Միացյալ Նահանգներու թեսպանատներու առաջ, որոնց ընթացքում ին պահանջով նամակներ են փոխանցվելու հասցեադերերը։ Նախաձեռնության միացած են Արցախի Հանրապետության մարդիրավունքներու պաշտոնաթող պաշտպաններ Յուրի Հայրապետյան, Ռուբեն Մելիքյան, Արտակ Փեքլարյան, ինչպես նաև Արևելյան Հայաստանի մարդիրավունքներու պաշտոնաթող պաշտպաններ Հարման Թաթուան եւ Լարիսա Լավերդյան մեկնարկը ՄԱԿ-ի Հայաստանյան Քրասենյակ են։ Կակնկալ են բոլորիդ մասնակցությունը Արցախի մարդիրավունքներու պաշտպան։ Կմեկնարկեն հայր ու դեմիրականացված ցեղասպանության ու շահամալերին հիմնահիմնորոգման աշխատանքները Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի 743 միլիոն դրամ հատկացումներով։ Հաշվի առնելով հայր ու դեմիրականացված ցեղասպանության զոհերի 110-րդ ոգեկոչման աշխատանքները կանցկացվին երկու փուլով առանց խաթարելու շահամալերին գործունեությունը։ Առաջին փուլով գլուցվեն ջրահեռացման և ոռոգման համակարգերու խնդիրներից, երկրորդ փուլով թանգարան ինստիտուտին հիմնանորոգումը, որը կմերկարկի 2025-25 թվականի կեսեն։ Հուշամալերի և Կանգանա ամբողջ ընթացքի բաց կլան այցելուներու համար։ Արևելյան Հայաստանի կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության Բարձրագույն կրթության և գիտության կոմիտեի տրամադրած դրամաշտոնի շրջանակը մատենաթարանը ձեռք է բերած ռենգեն ֆլուորեսցենտային անալիզատոր սարքավորում, որը հնարավորություն կտա պարզելու ցերագիրված ամներու կազմելու ձևավորման մանրանկարներու և քրերու մեջ կիրառված մետաղական փաղաթիշներու ատոնտ չափականակը։ Հասարակ գիրագործի մատենաթարանի զարգացման ռազմավարության կարևոր թրույթներ են մեկը, այն է ցերակներու բովանդակային նկարակրության զատ գիտական նկարակրության ենթարկել արտաքին ձևավորման փաղաթիշները։ Սակի օգնությամբ գնլայվի ամբողջական կթառնած ցերակերու վերապերյալ տվյալներու շտեմարանը, որը նոր որակը հաղորդե ցերակրությանը։ Սակին կիրառման հմտությունների ձևավորման նպատակը մատենաթանի ցերակերու գենսաքիմիական ազդեցության նորաստեղծ խումբին մեջ կազմակերպած վերապատրաստման դասընթացներ։ Արման Թաթոյան Արցախի մարդիրավունքներու պաշտպան Քեղամ Ստեփանյանին հետ միասին այցելած է հայ առաքելական եկեղեցին Արցախին թեմին առաջնորդարան։ Դեղի է ունեցած հանդիպում թեմին առաջնորդ քերշնոր Տեր Վրթանես եպիսկոպոս Աբրահամյանին հետ։ Հանդիպման քննարկված են Արցախայերի իրավունքները վերաբերող հարցերը, հանդարտ է կատարված Արցախի հոգևոր մշակութային ժառանգության պահպանության նախընտրինները։ Քննարկված է հետագա համագործակցության հարցեր, հատկապես միջազգային հանրության հնարավոր բոլոր տարբերակները վերազեկելու փակ վերահսկողության տակ գտնվող տարածքներու մեջ հայկական մշակութային ժառանգության սպառնալիքներու մասին։ Թաթոյան հիմնադրամ։
Ախր քաղաքի մունիցի բալտեդի մեր սուրվիրուսան եւ վարակիչի վանդությունները սկսեցան տարածվել 2024 թվական աշտոնա դպրոցներով փացում են իդ։ Ծնողների խոսքով իրավիճակը աստիճանաբար կփարել լավի, բայց որոշ դպրոցներում մեջ դեռ շատ են փացագայողները։ Թիվ 1 դպրոցի մեջ կարմրուկին դեպքերը նույն են, ավելի տարածված է սեզոնային գրիպը։ Թիվ 2 դպրոցի մեջ կարմրուկին դեպքերը գնված են, բայց որոշ դասարաններ մեկ շաբաթով փակված են կարանտինին համար։ Թիվ 3 դպրոցի մեջ կարմրուկին դեպքերը քիչ են, թիվ 4 դպրոցի մեջ փացագայողները թիվը նվազած է, կարմրոկով հիվանդները կարանտինին մեջ են։ Ընդհանուր առմամբ իրավիճակը կփարել լավի։ Անգարան գրքին անգամ գործի խղացուիլ պատմական իրողությունները ներկայացնելով իր վարգածը երզնկայի ռազմական պատմության վերաբերյալ։ Թուրքիո լեզվի և քրագանության միության երզնկայի մասնաճյուղի անդամները Օզդեմիրին ուսումնասիրությունները կբնդեն, որ երզնկայի պաշտպանական քիչնի փերուժացած է Շահա Փաշային առաջնորդությամբ, հնգեցելով քաղաքի ռազմական կենսական թերը։ Սակայն իրականությունը բոլորովին այլ է։ Երզնկան եղած է հայկական հինավուրց քաղաք հայտնի է գրոնական մշակութային և տնտեսական կարևորությամբ։ Ըստ ավանդության հենց Հոսանահերին դաջարի մեջ թրդատմեց արքան առաջագադվեցավ Գրիգոլուսա Վրջին հետ և վերջինս հրապարակա խոստովանեց իր քրիստոնյական հավատքը։ Քաղաքի մեջ կանգուն են 5 հայկական եկեղեցիներ, որոնց ամենահայտնին սրբնշան եկեղեցին է հիմնադրված Գրիգոլուսա Վրջին կողմեն։ Հոդվածի նշանակությունը կնկատառվեց Մնյաթի վինգայքը։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյավ։